Երեք մանկական Եվրատեսիլ 2021 թվականի հաղթող Մալենայի ծննդյան տարեդարձներ եւ նրա մայրը դերասանուհի Աննա Մանուչարյան Instagram-ի էջում հրապարակել է դստեր փոքր տարիքում արված լուսանկարն ու կից գրել է. 16 տարի առաջ լույս աշխարհ բերեցի իմ ամբողջ կյանքի միակ իրական ընկերոջը։ Չգիտեմ անցյալ կյանքում ինչ սխրանք եմ գործել, որ Աստված ինձ օրնեց հենց իրենով։ Երբեք առիթ չի տվել անգամ ձայնս բարձրացնեմ իր վրա։ Միշտ զուսպ, լուրը կազմակերպված։ Միայն մի բանի մասին եմ անդադար աղոթում, որ լավ մարդիկ հանդիպեն քո ճանապարհին, որ սուտն ու կեղծիկը շրջանցեն քեզ, քո զուլալ սիրտը բաբախի միայն արժանիների համար։ Ամեն տեսակ սուտ փայլերին չխափնվես, սրտով ճանաչես քոնը ու երջանիկ լինես։ Ուղղակի երջանիկ եղիր, արևս, թանկս։ Շնորհավոր ծնունդդ իմ լուսավոր աղջիկ, Աստված է գրառման մեջ, և երկրպագուներն շտապել են մեկնաբանության դաշտում բարեմաղթանքներ հղել Մալենային։ Եվ մի կին մեկնաբանության դաշտում գրել էր. Աննա ջան, աղջիկս, առաջին հերթին շնորհավորում եմ քեզ, հետո Մալենային։ Շնորհակալություն տվածդ դասյարակության համար։ Միայնակ երեխային մեծացնելը շատ բարդ բան է, քո դեպքում ավելի բարդ է։ Չգիտեմ ինչքանով է ճիշտ, բայց միտեղ կարդացել եմ, որ ասել ես, երբ հայրդ հետ գա, դու որոշիր, կընդունես նրան, թե ոչ։ Չգիտեմ իհարկե ինչքանով է սա ճիշտ, բայց ես հիացած եմ քո ուժեղ տեսակով։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ եւ լավագույնը մաղթում ձեր ընտանիքին, ասված է գրառման մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։